Այսօր վրաց ուղղափառ եկեղեցին նշում է Տիրոջ Համբարձման մեծ տոնը։ Տոնի առթիվ եկեղեցիներում մատուցվում է հանդիսավոր պատարագ, իսկ հավատացյալները աղոթում են խաղաղության եւ բարության համար։ Տղես արիս ամաղլեբիս տիտի տղես, ուտիդեսի տղես ասծաուլի։ Ամաղլեբ այս արիս աղդգոմիդան Եսո Քրիստես մեորմոցե տղե։ Եսո Քրիստես աղդգոմա ռոգորցվիցիտի կոտ։ Այսօր ամենակարող Տիրոջ Համբարձման մեծ տոնն է։ Համբարձումը Հիսուս Քրիստոսի հարության 43-րդ օրն է։ Ինչպես գիտենք, Հիսուս Քրիստոսի հարությունը եղել է ապրիլի 12-ին եւ 43-րդ օրը հենց այսօր է։ Հիսուս Քրիստոսի հարությունից հետո 40 օրերի ընթացքում առաքյալները հանդիպում էին միմյանց, եւ Հիսուս Քրիստոսը նույնպես երևում էր նրանց։ Նա գալիս էր առաքյալների մոտ, զրուցում նրանց հետ, բացատրում, պատմում եւ քարոզում։ Իսկ 43-րդ օրը նա առաքյալների աչքի առաջ համբարձվեց երկինք։ Դրանից հետո առաքյալները մնում են միայնակ մինչեւ հոգեգալուստը եւ 43-րդ օրն արդեն ունենում ենք հոգեգալուստը, երբ Տերը առաքյալներին ուղարկում է Սուրբ Հոգին եւ նրանք գնում են տարբեր երկրներ քրիստոնեությունը քարոզելու։ Համբարձումը Տիրոջ տոնն է, ընդհանուր առմամբ ունենք Տիրոջ 12 տոներ։ Շնորհավորում եմ բոլորիդ Համբարձման տոնի առթիվ։ Թող Տերը բոլորիս բարձրացնի եւ օգնի դառնալ ավելի լավը, քան այսօր ենք։ Ամիտոմ ղևանտելի դղե արիս երթերթի ումնիշնելովանեցի դղե քրիստիանուլի ցխորեպաշ, քրիստիանուլի եկլեսիի ցխորեպաշի։ Օելաս գիլոցավ թամաղլեբաս, ագուամաղլոս ուփամա, օելանի սուլիերատ չենս ցոդվեպսե դա գաղթե թիմազե ուկեթեսեպի վիդրե դղես վարդ։ Օելաս գիլոցավ թամաղլեբիս դղես աստաղս։